լրագրողական համայնքի անունից են հանդես գալի նաև գրանտ ստացող կազմակերպությունների ներկայացուցիչները, որոնք միայն արդարացնում են, որոնք լրագրող չեն։ Դե, բայց այդ անունով են հանդես գալիս։ Արդարացնում են այդ բռնությունը։ Այդ անունով իրավապաշտպան կոչված կազմակերպություններ կան, ես իրենց իրավապաշտպան չեմ համարում, երբ նոր Նորքի միջադեպը եղավ, նրանք արդարացնում են այդ ծեծը, այսինքն պիտակավորում էին քաղաքացուն, որը բացահայտումներ է անում, կապելով նրան Ռուսաստանի հետ, Անդրանիկ Թևանյանի հետ, փորձելով ասել, որ փող են տվել, ասենք Ռոբերտ Քոչարյանը, Անդրանիկ Թևանյանը, Ռուսաստանը փող են տվել, ասենք գնա այս արևմտամետ Բուչա գնացած բանին, Բուչա գնացած ինչ էր, Տեր Մարգարյանին թիրախավորի։ Այսինքն նաև այդ իմաստով կարծում եմ համերաշխությունը չի ստացվի։ Սա մեծապես օգնում է Նիկոլ Փաշինյանին եւ իր իշխանությանը, որովհետեւ եւ լրատվական դաշտում եւ այդ իրավապաշտպան կոչվածների դաշտում կան ավելի շատ կոնկրետ խմբերի շահեր սպասարկողներ։